կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ինչպես չի որ գյուղացիները հայտնվել են Թիրախմոնը, Արմեն Գրիգորյանն ասում է, ինչ է նշանակում հայտնվել են Թիրախմոնը, այդպես չէ։ Հետո այդ Արմեն Գրիգորյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղար։ Բալա թողածելը տենանք էլ հետո այդ անվտանգության քարտուղար։ Ես դեմ մարդ չեմ ճանաչում։ Երբ որ կգան ստե, այն դու կիմանանք ովքեր են։ Ես դեմ մարդ չեմ ճանաչում։ Վերևը նստած ամեն ինչ ընդես կառավարում են։ Թողամելը մյա տես ժողովրդի վիճակը նայեն։ Տենանես ստե ինչա կատարվում։ Մեր պատմությունը մենք թող իրանց այդ կներես, էլի թող իրանց նորից եմ ասեմ։ Այդ որտեն նստում են իրանց այդ կառավարության շենքը, ազգային ժողովի շենքը։ Բերեն այդ անենը սահմանի բերանես, թուրքի բերանը։ Ապրես նորակառուց դպրոցը, որը 50 մետր է հեռու սահմանից։ Թող գանես տե ամեն առավոտ ժամը 9-ից հաջախեն իրանց գործին։ Հլը տենանք իրանց դուրա գալի թե չէ։ Վերևը նստած ամեն ինչը հեշտ է նայել։ Եվ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ ես փոքր եմ եղել, աչքս բացել եմ, մեր մեծերից, մեր պապերից լսել եմ, որ նրանք ստեղ սահման չունեն, հող չունեն։ Հիմա թե ոնց է հայտնվել նրանց սահմանում, չգիտեմ։ Բա Եվ սեփականության վկայականներով հողերա, որ սեփականության վկայականներ ունեն, մարդիկ այդ հողի սեփականությունը տարել են, էլի այդ սեփականությունը, այդ վկայականը պասպորտը տարել են, ներկայացրել են, այդ գերագույն հրամանատարին ցույց են տվել, ասելա դա հա կադաստրում ամեն ինչով տարել են, ցույց են տվել, ասելա կեղծիք հա դա։ Ոնց է կեղծիք, բա պետություն չենք մենք, այդ պետությունը չի տվել այդ պասպորտը Ադրբեջանի, ասել են կեղծիք հա դա։ Երևան տարել են, ցույց են տվել, ընդ ասել են, որ դա կեղծիք է։ Այսինքն Երևանում այդպես են պատասխանել պատկան մարմինները, ասել են կեղծիք է։ Այո, պատկան պատասխանել են, որ կեղծիք է։ Բոլորով զբաղված են նրանով, որ հողտան հող են տալի, իրանց դեդի հետաքրքիր չի։ Մարդիկ տարել են ապացույց, ցույց են տվել, որ պետականորեն մարդիկ տունը ունեն, պասպորտն ունեն, կադաստրով, նոտարով, ամեն ինչով։ Միակողմանի զիջումները երբեք խաղաղություն չի բերելու։ Դա կարա լինի տևական, չգիտեմ, 10 տարի, 15 տարի, 20 տարի, չեմ կարող ասել, բայց միակողմանի զիջումները երբեք խաղաղություն չեն բերելու։ Սա պատմություն է, ապացուցել պատմություն է ցույց տվել, որքան է որ իսկ պատասխան կարծում ես Տավուշի մազիդի օր, որ իրաց տիրապետության տակ են հողերը, մշակելի հողերը, իհարկե Բերքաբերնակոտ, Հինալալի գյուղնական ու գյուղեր կան, որ ունեն կան, հա, որ այդ հողերը ամբողջովին չեն, այսինքն դու կարաս մշակես, պրոստը մոտիկա սահմանին ռիսկ չես անում։ Նա Փաշինյանը երբ խոսել է Արտվաշենի մասին, ասել է մենք դեռ պիտի ապացուցենք, որ դա հայկական է, այսինքն կասկածի տակ է դնում, հա, Արտվաշենի, որ հայկական է, ասում է դեռ պիտի ապացուցենք, ապացուցել քննարկվում ու Արտվաշենը Միջելի տարածքը չեմ կարողանում պատկերացնել, որ այո, հենց նման արտահայտություն կարող է ասել մեր երկրի ղեկավարը, ինչ ասեմ ես։ Դե դրանից հետո էլ ինչ ես սպասում երկրի ղեկավարից։ Ստետալիս անդե վիճելիա, միլիոնը կես ազգին ազմեն պատի բանանե, գույքա գրեք։ Դուք ինքներդ գնացեք ձեզ գույքա գրեք, պետք չեն հավատամ։ Ինակը գիտեք որ նա որ էս ամեն ինչը դե հասկանալիա, որ սա իսկապես շատ մտահոգիչ է։ Էս վիճակում որ մենք հայտնվել ենք, ես մնում եմ զարմացած, մեր Անդրանիկ Քոչարյան, ինչ կառավար, ինչ հանձնաժողովի, հա, օրեր առաջ որ հայտարարում էր, թե միլիոն ու կես ցեղասպանված հայերի, չգիտեմ, կադաբանի անուն ազգանունները արխիվային ինչ որ, չգիտեմ, ինչեր էր մարդ։ Դե Թուրքի հրաման, նայերի Թուրքի հրաման։ Նաև էտ են դնում կասկածի տակ, հա։ Վաղը չէ, մի օր կարողա նաև ցեղասպանություն նորակարգից անեն, ամեն ինչ է սпасելի։ Ախպեր, ամեն ինչ։ Ես ոչ մի լաբան չեմ սпас, ոչ մի լաբան։ Տվյալ իրավիճակում մեր միակ ելքը մնում է հետևյալը։ Կամ պայքարում ենք, կամ ընդհանրապես, չգիտեմ, մեր եթե ամերնելը կա, սենց ապրել նոմա պետք է։ Իչե վերջ։ Իչե վերջ չեմ պայքարելի։ Հետնահան չկա, ոչ մի ձևի։ Չկա, հետնահան չունենք։ Հող հիմա վեր հայրենիքի համար են։ Հա, 100% հետնահան չունենք, անկախ Իրանից ով ուզում ալնի։ Հետենց։ Ընտներ են կորցնա։ Վերջը պետք է հայ ազգը հասկանա, թե ինչի համար են մենք դուս եկել։ Չունեն սրբություն իրանց հետ։ Ինչ է կորդոն, հա, բոլորը ինչ է կորդոն, որտեղ հետո։ Թող գան միանան մեզ, օգնեն, պահենք այս հողը ջուրը, սա հայրենիքի հարց է, սա միան տիրանցի հարցը չի։ Խնդրում ենք, որ գան, օգնեն, պահենք մեր հայրենիքը, մեր տունը, ստեղ սկսումա ու միան Տավուշի հարցը չի։ Տավուշի Կիրանց գյուղնա, բայց սա միան Տավուշի հարցը չի։ Բայց տեսեք,
երբ Արցախում էսպես իրավիճակ եղավ, սկսեցին մեղադրել, ասել արցախցիները թող պահեն։ Արցախցիներով մնացել էին այդքան բլոկադայի, սովի եւ այլնի պայմաններում։ Կոտորվում էին, բայց փորձում էին մնալ։ Հիմա ստեղության նույն սցենարը այստեղ կարող է, չէ՞, կրկնվել։ Ես կասեի, որ չմեղադրենք մենք մյուսի, համախմբվենք եւ հայրենիքը պաշտպանենք։ Եվ գիտեք, կոչս նաեւ ամբողջ հայությանը։ Մենք ժամանակ չունենք քաղաք-քաղաք շրջելու, հրավիրելու կամ խնդրելու։ Բոլորը տեսնում են։ Ես ուղղակի խնդրում եմ։ Սա թող վերածվի համազգային պայքարի, հարցին որպեսի լուծում տրվի։ Թե չէ այս ձևով, չգիտեմ, սենց։ Եթե չեն հավատում, թող գան ու տեսեն։ Գան գիրած, տեսեն ինչի համար է մեր այս ամեն ինչը, այս հավաքույթը, այս որ մենք ցույց տանք Հայաստանին։ Այո, անցնելու է։ Այո, մեր ջան։ Դիմացի տները։ Մեր ջան, արի։ Չեմ կարապես։ Մեր կուտունն էլ արի վրա դիրք ենք սարքը։ Հա։ Այս արի վրա։ Գյուղի հետևն անում։ Մեր գյուղի։ Հա։ Տունը։ Անտե որպես ինչ են դիրք սարքում։ Դիրք սարք են ստեղ։ Անտե որպես ինչ։ Այսինքն ներողություն եմ խնդրում, այսինքն փաստացի այդ փաստացի սահմանազատման սահմանագծման գործընթացը այստեղ մեկնարկած է, եթե արդեն դիրքերի վերադասավորում ենք անում։ Իհարկե մեկնարկած է, արդեն սկսել են այդ գործողությունն անել։ Իրանց։ Հա։ Մենակ իրանցում չէ, կոմից նոյեմբերանից կոմից գալիս են։ Հա, ոսկե բարբաղանից գալիս են։ Անդեից են սահմանազատում սկսել գալիս են։ Ես պահին էլ հավաքվել ենք ստե, որ սակրավորները գալիս են, որ չթողեն գնա միները հանեն, որ թուրքն առաջ գա։ Այդքանից հետո էլ ինչ ասենք, որ իմանան։ Թող մեր ղեկավարությունն իմանա։ Մեր բանակին երկրապահը ի՞նչ է գործում։ Բայց ունենք մենք երկրապահ։ Եթե ունենանք երկրապահ, այդքան գործողություն չէին անի։ Երկրապահ էլ չունենք։ Եթե ունենանք երկրապահ, ի՞նչ էին երկրապահ։ Երկրապահ միայն Սասու Միքայելյանը։ Սասու Միքայելյան հենուր, հենուրն էլ էր խոսում էլի։ Հա, բայց մենք ասում թողեք, մենք մեր հողը պահենք, բախիչ ես պահան։ Խիչ ես պահան։ Ընդ Երևան նստած միկրոֆոնի դեմը խոսում ես։ Խիչ ես պամ, արի պահի։ Քո երկրապահ։ Հա, արի ստեղ, իհարկե։ Բանը մել էր։ Բանը բանից էլ չես։ Երկրապահը չէր, որ մեքենան բանի ամբողի մեջ ու քշել էր։ Այդ երկրապահը չէր, այդ իրանց արածը չէ, սաղեն նույն մարդիկն են։ Ուզում ես արի հողը պահի ստեղ։ Ընդեմ մի ասա պայեմ։ Թողեք մենք մեր հողը, պթողը մենք արի։ Ո՞վ է քեզ բռնել ընդ։ Արի, արի ստեղ հողը պահի։ Պետք է բան։ Եթե ճանապարհը Երևան դրան էլ պահան մարտում։ Ինչը։ Ճանապարհը որտեղ է։ Այս կամուրջը պետք է շրջանցվի։ Այս կամուրջը շրջանցվում է։ Եսի դու այհեմ Իրանց ասելով, այ հիմա դու ես Թուրքի հողը։ Ժորժան, ուղղակի թող։ Այս պահին Թուրքի հողում ես կայնած։ Իրանց ասելով, բայց այդ Իրանց ասելով։ Թազ ասման բան ճանապարհ ենք սարքելու։ Ես մի էշ մի սատի գալանք հանալ։ Ինչ ճանապարհ է սարքել, սա կա ճանապարհը։ Այս մոստը, այս մոստը։ Կադաստրո, քարտեզո ամենը ճանաչում է մեր համակապիտանի վրա։ Թուղթ է, ենիկ դրա ապացույցում։ Այս տները սեփականության վկայականի ունեն, բայց այսօր ասում են տները անցնելու է։ Իրանց այս թազը գծագրում անցնելու Ադրբեջանի տարածք։ Մեր պայքարը, մեր այս ամեն ինչը, մեր այս հավաքույթը նրա համար է, մենք մեր հայ ժողովրդին ասում ենք, որ կան մեր մոտ կայն են, այս հայրենիք, այս հողը ջուրը պահենք։ Մենակ չմտնեն մեր գյուղը։ Թուրքի հողը չէ՞ էլի։ Մեր Կիրանցի, տները, մեր Կիրանցի հողը։ Կիրանցի։ Իս եթե մարդիկ կան, որ չեն հավատում, թող գան Կիրանց տեսնեն։ Եկեք թող գան Կիրանց մեր հայ ժողովրդին, խնդրում ենք, եթե կա որ կասկած որ չեն հավատում, դա Կիրանցի հողերն է, եկեք եւ ինքներդ տեսեք, որ դա Կիրանցի հողն է, Կիրանցի տունն է։ Ու Կիրանցով չի մենակ համապակվում, Տավուշով չի համապակվում, դա հայ թակելու են հերթով։ Մեկ քնի։ Չէ, դեր ինչ որ իշխանության, ինչ որ փոփոխություն։ Բոլորի դռներն են թակելու են։ Մեր հողը, մեր տունը պահելու համար։ Որ մեր խոսքը սա ժողովուրդը լսեն, հայերը լսեն, գան կաղնեն մեր մոտ չթողենք։ Մենք եկել ենք սեկանել ենք, որ մեր տունը չտան Ադրբեջանին։ Ես էսօր մենա վաղը ուրիշին, այն մի հայինն է, մեկի տուն։ Բայց վստահ ենք, որ խաղաղության, որ ասում են խաղաղությունա լինելու, Ադրբեջան իր զորքը չի բերի տնի մեր տների տակ։ Ու ասի խաղաղություն է։ Պետք է փոզիչումներով լի։ Եթե ինքը փոզիչում չանը, մենակ ինքնա գալի, դա խաղաղություն չի։ Ինքը բերում է իր զորքը մեր ընտանիքների մոտիկասնի, որ ավելի շատ մեզ ճնշի։ Դրա համար աբերը։ Ես այդ կարամ ասեմ։ Հայ ազգին ոչ եմ անեմ, եկեք մեր մոտ կայնեցեք։ Սա մենակ Կիրանցի հարց չի, Տավուշի հարց չի։ Ժողովուրդ ջան, խնդրում ենք եկեք։
Միացեք, տեսեք որ սա Կիրանցի հարցն է, սա ինչ որ ադրբեջանական գյուղերի հարց չի, հենց Կիրանցի հարցն է։ Իսկ եթե կան որ չեն հավատում, թող գան, մենք ցույց կտանք իրանց, որ տներն անցնեմ, որ հողամասն անցնեմ, որ մոստն անցնեմ, որ Կիրանցի բալանսով Կիրանցի վրա նստած է, Կիրանց գյուղի վկայականները, այո այո կա, ամեն ինչ էլ կա, թող գան ինքները տեսնեն։ Մեր նպատակը, մեր միտքը, մեր այս կայնելը կայնելենք, որ պահենք մեր տունը, մեր ապրած, մեր տունը, մեր հողը, մեր գերեզմանի։ Ստեցնվել մեծացել եմ, ես տանը ապրել եմ, ես ոնց ասեմ հա արի տար դու Ադրբեջանի, ոնց կլնի, վերջը, թողան էլի թողան տեսնեն, եթե կա չեն հավատում մարդիկ, հերվից քննադատումներ չանեն, մեկը մյուսի, չեն հավատում, թող ինքները գան տեսնեն։ Ես մենակ այդ կասեմ, թող մեր հայ ազգը ոտի կայնի, մենք ուզում ենք հողը, տունը չկորցնենք, մեր գերեզմանը չկորցնենք, մեր նպատակ այդ է, թող կլինի իշխանության ղեկին, այդ մեզ հետաքրքիր չի։ Մեզ հետաքրքիր է մեր հողը։ Մեզ մեր հողն է հետաքրքիր, մեր տունն է հետաքրքիր, մեր հայրենիքն է հետաքրքիր, ստիով ախր չի սահմանափակվում, հիմա Տավուշն է, վաղը Սյունիքն է լինելու, ու տենց, Հայաստանի կորուստ ենք տալի, վերջը հայ ազգ, արթնացեք, եկեք, տեսեք։ Հենց էլ 10 գյուղից գյուղը պահանջում Ալիևը, հեն էլ է տալու, ես աստեղի ճիշտը մեզ ման ազատամուտ են ասում, ազատամուտի դիմացի այդ գյուղերը որ տվեց չէ, ուղիղ ճամփեն, Շամշադին ճամփեն փակվում է, ու ապրես, բայց խուդարի սոփրունի մասին է խոսքը, ուղիղ ճամփեն փակվում է, եթե եկավ ճամփու վերևը նստեց, դու ոնց կարաս քու անվտանգությունով ապահովել, որ դու քշես գնաս։ Հա, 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 ոչ մեկը, այսօր թուրքին վստահելու չի, ոչ մեկին չենք վստահան, ոչ մեկին չենք վստահան, թող գան տենան։ Ստեից եթե ուզենաս դու գնաս բան անես, նոյեմբերյան գնաս, արդեն պտի 50-60 կիլոմետր շրջանցես, որ գնաս նոյեմբերյան։ Բայց եթե այս մասը արդեն ուզում են այսպես համազատում, բայց երբ պիտի են ճանապարհը սարքեն, արդեն սկսել են, թե մի քանի տարի է։ Այ ցավը տանեմ, էդի ի՞նչն են սկսել։ Շրջապատման մեջ են գոխում։ Ոչ մի բանի էլ ախպեր, պրոստը անում են այն, որ դու այս գյուղում չբնակվես, այս գյուղը թողես գնաս, այս գյուղը թողեցի գնացի, արդեն հերթականությամբ սաղ թողել գնալու են, ու Հայաստան մարդ չի մնալու, մարդ չի մնալու, թող իրանք այդքանը հաշվի առնեն, այդքանը մտածեն։ Մոստ ենք սարքում, ինչ ինչին ես մոս սարքում, բան ա քեզ համար, ինչ խոզի բանը բուն է սարքում, կա երկու ժամում սարքես, երկու հատ խոսքից մեջ է պահ։ Պարոն վարչապետ, ծած հողերը տալիս են իրան, եթե դեզ մարդ մի քանի օր արա, մի 10-15 օր ժամանակ տղեկ հաշկեի մեջ նայելով ասի, ձեր գծած այնով գծած հողերը տալիս են Թուրքիի։